ուրի նախանձ դիպնոցներ, ես հիմա ձեզ ցույց կտամ, թե ոնց են երագնագորում իշխան բրվում, կամ իշխան կամ կարմրախետ, ինչ բրվելի դա։ Կարևորը ստենք բնությունը շատ շռել, հա։ Հիմա փորձենք, ստենք փորձը, հաստատ բրնելու ենք, որտեղ ստենք այս բանի մեջ, կանադրենք վխտումը պրոստի իշխանը։ Երկար պետք է սկսեք, հաղաքինի, ա, չէ, արդեն վրանա։ Ոտենք մի հատ էլ բռնենք։ Տեսնենք կարմրախետի դա մեր։ Որս էս կարողանա ճիշտ կազմակերպել։ Այո, երկու հատ կարմրախետ բռնենք, կլինի վերջ։ Ահա։ Դավա դու եկա։ Ահա, դուր եկա վեր կամ նոր քարտը։ Իշխան մոտի գարի։ Իշխանաց իշխանն է։ Իշխան, իշխան մոտի գարի։ Իշխան, իշխան մոտի գարի։ Իշխան, իշխան մոտի գարի։ Իշխան, իշխան մոտի գարի։ Հանենք դավիտ։ Հա։ Հանենք սեն։ Հա։ Ահա, տեսեք, ներքևի շփումը, ես ամենաճիշտ բռնելու ձևն է։ Բավ զուկան գերա։ Ոչինչ։ Ահա, քար է տես։ Ուրա քար եմ տեսել։ Հես այս քարով շատ խոր դարը։ Ուտե մի հատել։ Չէ, դա ամեն բաթը բերի ու կարմրա խաչ դուրս գա։ Հա։ Եկ մի հատել։ Չոք դա, չոք։ Էլի իշխան լավը լինի։ Իշխան ու իշխան։ Այս բախտից կար նրա խայքը դուրս գա։ Ահա, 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 Ապեցի ժանը ի ժարտը խորտա։ Սա այդ ընենց է կուրկովել։ Հա։ Մենք դեժվան համար։